Կարուսելը պատտվում է, պատմությունը կրկնվում է, մեզ այս կյանքը բաժանում է, փորձության է միշտ տանում, բայց մեր սերը առեղծված է, հանելուկն այս դեռ լուծված չէ, թե ինչու է այս բիրտ կյանքը իրարից մեզ բաժանում։ Մենք որոշեցինք, որ այս գործը տանի դեպի բալլադա, և այդտեղից ծնվեց Զորիկյանի, Էդուարդ Զորիկյանի հրավերը, և գրվեց մի քանի երգեր, և օգտագործեցին իր երգերը, որոնք սոնգերի նման մտան ստեղծելու տրամադրությունը, խորացնելու այն իմաստը, այն ողբերգությունը, որ կատարվում է մարդու հետ, որը օտարության մեջ դառնում է տրաֆիկինգի զոհը։ Աներին տված կաշառքը, հյուրանոցի ծախսերը, լավ բաժակների ու խմիչքի փողը իմ հաշվին։ Ճիշտա տրամադրությունը, բայց բարձր։ Դու կարծում ես ես այսպիսին։ Բարձր։ Դու կարծում ես ես այսպիսին եմ ծնվել։ Իմանյա, ես գործրեցի ամենիչ։ Բարի ես ես։ Բարի ես ես։ Ամուսին ես։ Չինարար։ Երբ պատերազմը սկսվեց, նա իր գնաց կրմի, հետ մահում պարքևների են արխանացավ, հերոս էր, հերոս! Մեր միրություններում եվացը ժամանակ մի երկ ողթան հանդիվություն։ Չե լավում կալի, դա թույլերի վերջ։ Կա ներկայացման մեջ այդ ճչող ցավը մի մարդու, որը մենակ, համարյա մենակ հաղթահարում է բոլոր այդ դժվարությունները, որ հանդիպում են իրեն կյանքում։ Երբ որ մարդը լքված է իր ընտանիքի կողմից, շրջապատը պետք է անպայման գա օգնության։ Եթե շրջապատը չի գալի օգնության, նշանակում է մարդուն դու կործանում ես։ Ի վերջո հայրենիք հասկացողությունը, դա հասկացողություն է, որը պետք է կարողանա և ներել։